Նրանց երաժշտությունը ներկայացնում է մարդկային հոգեկան ունակությունների մութն ու խավարը մելամաղձոտ և հնչյուն լսելիության սահմաններում։ Watching the mirror stare at me, watching the future speed on me, watching me going down. It's hard watching you walk away. What's going on? Սիրով ներկայացնում եմ իմ այսօրվա հյուրին, The Beautified Project-ի հիմնադիր երգիչ գիտարահար Անդրե Սիմոնյանին, ողջույն։ Ողջույն։ Բարի ես եկել, Անդրե, ես ուզում եմ այսպես մի հետաքրքիր հետադարձ հայացք նետել, իհարկե սկսելով այս տեսահոլովակից, որովհետև տեսահոլովակը, եթե չեմ սխալվում, տանում է մեզ 2005 թվական, 2005 թվական, երբ All Alone ստեղծագործությունը Արշիլ Գորկուկյանի պատմությունից ներշնչված ծնվեց, և եթե չեմ սխալվում, այդ երգը դու կատարել ես Հայոց Այբուբենի 1600-ամյակի նվիրված միջոցառման ժամանակ, կարծեմ ներկային գրեթե 500 հոգի, այնց հետաքրքիրը ինչպիսի ընդունելություն գտավ այդ երգը Հայաստանում։ Հայաստանում այդ ալբոմը, որ ես թողարկել էի, դեմո ալբոմը, որ թողարկել էի Անգլիայում, Հայաստանում չկար ու
այն մարդիկ, որ լսեին, ասում էին պետք է նորից ձայնագրեք այդ երգը, ուրեմն 5 տարի original ձայնագրումից հետո նորից թողարկվեց մեր official երկրորդ ալբոմի մեջ այդ երգը, ու կլիպը նկարանեցինք Անգլիայում, քանի որ հենց Անգլիայում գրված երգեր, ու դարձել է մեր կարելի ասել ամենասիրած երգերից մեկը Հայաստանում. Իսկ ինչու Արշիլ Գորկի? Այս երգը գրելու օրերին ես տեսա Արարատ ֆիլմը, ու Արշիլ Գորկին ոնց ինքը միայնակ վիճակում հայերեն երաժշտություններ լսում, էլ մեր պարում էր բան, բայց մեջը կար շատ ուժեղ տխուր մի բան, թախից կար, ու ես որոշեցի, որ կլիպն այնպես լինի, որ ես Արմեն Արլենը խմբի հիմնական անդամները, ոնց որ իրար չենք հանդիպել, ու ամեն մեկս մեզ համար մեր երաժշտությամբ զբաղված ենք, ու այս կլիպի մեջ եմ այդտեղ իրար կողքից անցնում ենք, բայց իրար չգիտենք։ Չգիտեք, այո, ես նկատեցի այդ տեսարանը, քանի որ խոսեցիր խմբի անդամների մասին, նախ ովքեր են այսօր The Beautiful Project-ի անդամները, եթե չեմ սխալվում, ի սկզբանե եղել են նաև օտար երաժիշտներ, պահպանվել են արդյոք օտար երաժիշտներ և ովքեր են ավելացել, և եկ խոսենք նախ անդամներից, գիտեմ, որովհետև շատ կարևոր է, երբ որ ճիշտ երաժիշտները համախմբվում են, միայն այն ժամ կարելի է ուրեմն նման ստեղծագործությունների ուրեմն ծնունդ տալ, որովհետև այլ կերպ հնարավոր չէ։ Շատ ճիշտ է։ Անգլիայում խումբը project էր, ես միայն անդամն էի, հետո Հայաստանում ինձ միացան Արմեն և Արլեն Շահվերդյանները, Արմենը գիտարահար է, Արլենը պիանիստ, և դա կազմեց խումբի կորիզը, իսկ համերգներ ունենալուց ունենում ենք session musician-ներ, bass player, drummer, ունենում ենք violinist, cellist, ու կապված ինք, depending on ինչ ձև համերգա, այդ ձև երաժիշտներ ենք վերցնում, եթե պետք է թեթև համերգ լինի, ջութակահար, չելիստը միանում ես, եթե ուզում ենք ռոքային համերգ լինի, մեզ հետ մասնակցում են բեյսիս ու դրամեր։ Շատ հաճախ ձեզ համեմատում են Coldplay և Radiohead, և մի շարք, այսինքն հետաքրքիր խմբերի և երաժիշտների հետ, ինչպիսի զգացում եք ապրում, երբ որ նման երաժիշտների հետ ձեզ դնում են նույն ուրեմն սանդղակի վրա։ Ճիշտ ասած շատ հաճելի է, որովհետև առաջ որ խումբը սկսանք, բոլոր համեմատում էին System of a Down-ի հետ, առանց որ լսած լինեին, քանի որ հայկական ռոք խումբ էր, բայց հետո լսելուց հետո ժողովուրդը զգացին, որ սա լրիվ այլ ձայն է, ավելի եվրոպական, ավելի անգլիական երաժշտություն է, ու սկսեցին համեմատել այդ խմբերը, ու հետաքրքիր է այնը, որ ես ոչ Coldplay-ի ալբոմներ ունեմ, ոչ Radiohead-ի, բայց շատ են համեմատում ես այդ խմբերի հետ։ Բարի, նախ ուզում եմ պահը օգտագործել և առիթը չկորցնել և շնորհավորել, քանի որ միայն վերջերս խումբը ամերիկյան ճանաչված record label-ի հետ պայմանագիր է ստորագրել, այո՞։ Ուրեմ, այս տարվանից մենք sign ենք St. Mungo's Records-ին Ամերիկայում, ու մեզ շատ հաճելի է, որ կարող ենք քայլեր անել իրենց միջոցով ամերիկյան շուկայում, քանի որ անգլիան երաշտություն է, և մենք միշտ ուզացել ենք ներկայացնենք Հայաստանը համաշխարհային լեզվով համաշխարհային շուկայում։ Ձեզ հաճելի, իսկ մենք հպարտանում ենք, որովհետև ձեր հաղթանակը նաև մերն է։ 2008 թվականին հրապարակ է դուրս գալիս ձեր երկրորդ ձայներիզը, մենք անշուշտ կխոսենք երկրորդ ձայներիզի մասին, սակայն ես ուզում եմ շատ արագ նախքան գովազդային դաթարի անցնելը, այսպիսի մի հետաքրքիր վավերագրական շատ համառոտ անցում կատարել։ Project Rock խումբը ստեղծվել է 2004-ին, այո՞։ Այո։ Առաջին ալբոմը 2006-ին դուրս եկավ հրապարակ Serenades for Insanity, որից անմիջապես հետո Underground Following in UK, այսինքն սկսվում է ռոքի նկուղային դաշտում Միացյալ Թագավորությունում ձեր երկրպագուների մեծ բանակի այսպես սկիզբ առնելը, և ձեր ուրույն խոսք ասելուց հետո անշուշտ ուրեմն հետաքրքիր երկրպագուների մեծ բանակ է ստեղծում, 2006-ի վերջերին Beautiful Project-ը տեղափոխվում է Հայաստան, և այստեղ նույնպես կայանում է Alternative և Rock երաժշտության ասպարեզում։ Մենք գովազդային կարճ դաթարի պիտի գնանք, որովհետև ինձ տղաները հուշում են, վերադառնալու պես շարունակենք արդեն Հայաստան այցելությունից 2006-ի վերջերից, բարի։ Այո։ Եղավ, իսկ այժմ գովազդային կարճ դաթար։ Ես սիրով շարունակում եմ իմ զրույցը The Beautiful Project-ի հիմնադիր երգիչ գիտարահար Անդրե Սիմոնյանի հետ։ Անդրե, գովազդային դաթարից առաջ ես խոսեցի 2006-ի վերջերին Հայաստան տեղափոխվելու այդ փաստի մասին, վստահ եմ, որ դու շատ ավելին կասես։ Այո, տարիները փորձում էի տեղափոխվել Հայաստան, քանի որ դա պապիկիս փապակն էր, որ միա թոռներից մեկ Հայաստան ապրի,
ու երբ վերադարձա Հայաստան, այնտեղ արդեն կազմեցի խումբը, Beautify Project արդեն որպես project չէ, այլ խումբ էր, բաղկացած ինձանից և Արմեն Արլենից, հենց այդ պատճառով է առաջի ալբոմը, մենք միշտ ասում ենք մեր official առաջի ալբոմը, 2008-ի Behind the Happy Mask-ն է։ Եվ որ դուք պաշտոնապես արդեն կայացաք և հաստատվեցի որպես Beautified Project։ Եթե չեմ սխալվում, իսկ ես հազվադեպ եմ սխալվում, այդ ժամանակ դուք դարձաք առաջին հայաստանյան ռոք խումբը, որ մտաք MTV։ Այո, այո, մեր երկերից մեկը հենց այդ ալբոմից կոչվում էր Me and My Despair, դա առաջի երկ հեղավ Հայաստանից, որ մուտք գործեց MTV, ու այնտեղ զբաղացրեց 5-րդ տեղը International Rock Chart-ում հայկական դրոշակի տակ։ Պաստոն եվս մեկ առիտ պարտանալու։ Լավ, 2010 թվական Beyond the Butterfly, որի պրեմիերան, եթե չեմ սխալվում, կայացավ հենց այս տաղավարում, մենք միասին զրուցում էինք, և բավականին մեծ արձագան կտա, որովհետև ձեր երկրպագուները շատ սիրեցին։ Ինչպիսի հետաքիր շարժում առաջացրեց Հայաստանում ձեր երկրպագուների շրջանակներում։ Արդեն մենք կայացած խումբ էինք ու սպասողներ կային արդեն երկրորդ ալբոմի համար, ու երկրորդ ալբոմից հետո մենք շրջակայեցինք, 5 համերգ ունեցանք Լոնդոնում, համերգներ ունեցանք Վիենայում, Թիֆլիսում ու հագին համերգներ Հայաստանում, ու դեռ կան հրավերներ տարբեր երկրներից, ու դարձանք այն խումբը, որ ուզում էինք, որ Հայաստանը ներկայացնենք որպես մի հատ օրիջինալ ռոք խումբ Հայաստանից, որ գնում է ու շրջակայում է տարբեր երկրներով։ Իդեպ ինձ գիտեք ինչն է ոգևորում, նաև ձեր խմբի, Անդրե, որ ձեր հաջողությունների մասին խոսվում է շատ հանգիստ, շատ առանց բացականչությունների, բայց իսկապես շատ բանի է հասել Beautified Project-ը, շատ բարձունքներ արդեն գրավել է, և կարծում եմ դեռ անելիք շատ ունի, այո, միջազգային շուկայում և միջազգային տարբեր բեմերում, բեմերում ինչու խոսեմ, եկ խոսենք բեմերից, այո, բեմեր լոնդոնյան, այո, կարծեմ մի շարք համերներ լոնդոնում տեղի ունեցան վերջերս, և դրան հաջորդեց Վիեննայի համերգը, այնուհետև Թբիլիսի, այո, և կարծում եմ շատ անդաժեշտ են նշել եվս մի պաստ, որը նորից դու համեստոր են կխոսես այդ մասին, իսկ ես ուզում եմ ուղակի նշել, թող մեր հեռուստադիտողը հպարտանադերանով, որ BBC-ին վավերագրական ֆիլմ նկարահանեց Երբ Անգլիայում էինք, BBC International Department-ը մոտեցավ մեզ և ասեց ուզում է մի հատ documentary նկարահանել, և մեզ համար շատ կարևոր է, որ համերգներից մեկում իրենց տանեինք հայկական եկեղեցի և այնտեղ ծրագիր նվիրեինք Հայոց ցեղասպանության։ Այսօր շատ հետաքրքիր ու խոսում ենք այս արդիվ, շնորհավորում եմ, որ վերջ Ֆրանսիայում հաղթեցինք։ Այո, այո, ես նույնպես շնորհավորում։ Ու այդպիսով այդտեղ կատարեցինք Կիլիկիա երգը հայերենով առաջի անգամ BBC համար, որը դարձավ Butterfly Effect մեր մյուս պրոյեկտների համար, որը կատարեցինք այս երկու ամսվա մեջ։ Հորիզոնի եթերում այսօր շատ հետաքրքիր տեսահոլովակ պիտի ներկայացնենք հեռուստադիտողներին, և ոչ միայն հեռուստադիտողներին, այլև կոնկրետ The Beautified Project-ի երկրպագուներին, որովհետև նրանց բանակը բավականին մեծ է նաև այստեղ Միացյալ Նահանգներում։ Եվս մեկ կարճ գովազդային դաթար, խոստանում եմ այլևս գովազդային դաթար չենք ունենա, և այնուհետև վերադառնալուն պես դիտենք Կիլիկիա տեսահոլովակը, և խոսենք նախապատմության մասին, թե ինչպես և ինչու որոշվեց նկարահանել Կիլիկյան։ Գովազդ մեր եթերում։ Երբ որ բացվի դրներ հուսով և մեր երկրեն պաղտածը մեր չգնախ երկիր մեր ալենյու երբ պայլը յուր կաղցրի կորեր երբ որ ծիտարնիր բույն դարնա երբ որ ծարեր հակնին տերև ծանգամ տեսնել զին կիրիկյա աշխար որից ետ ուրարև ծանգամ տեսնել
sen zingiri gya aşka borit yedu ինքնատիպ տեսահոլովակ է, ուզում եմ շնորհավորել նախ եւ առաջ, որովհետեւ ես պատկերացնում եմ, թե օտարների մոտ ինչպիսի հետաքրքիր արձագանք է գտել այս տեսահոլովակը. Եթե չեմ սխալվում, Կիլիկյան առաջին հայերեն լեզվով երգներ, հայերեն երգներ, որ դուք կատարել եք։ Այո, այո, մենք միշտ ասել ենք, որ մեր բանն է, որ անգլերեն լեզվով ներկայացնենք Հայաստանը, ուղղակի արդեն շատ էին սկսեմ ես քննադատել, որ ինչու հայրեն չեք ուզում երգման, ասեցի, որ ուզում ենք երգենք, բայց մենք չենք կարող հայրեն երգեր գրել, քանի որ մեզնի շատ ավելի լավ հայրեն երգեր գրող արդեն կա, ու վերցեցինք այս կլասիկ հայրեն երգը, քանի որ մենք երեք էլ սպյուկը հայր ենք, ու այդ կարոտը միշտ մեր մեջ եղել է Հայաստանի հանդեպ, ու տարիներ փորձում էինք մի նորություն մտցնել այս երգի մեջ, ու վերջի վերջո Լոնդոնում մեր գիտարար Արմեն Շավերդյանը մի հատ հետաքրքիր նոր մեղեդի մտցրեց մեջը, պահպանելով օրիջինալը, հետո գնացինք Հայաստան, պարապեցինք այս երգը հայ վոկալիստների հետ, քանի որ հայկական երաժշտության մանրան շատ զգույշ պետք է վերաբերվել հետը, հատկապես որ այսպիսի կլասիկ երգի ենք ձեռք տալիս, ու չենք ուզում ենց վերցնել ու մեր անտարբեր ձևով երգել, ու շատ սիրվեց, շատ շատ ասիրվել Հայաստանում, բոլորը գովում են, ու
թեկուզ եմ ամենա բան կնատատերն էլ շատ լավ եմ վերաբերվել այս երկի հետ ու ուրախ ենք, որ այսպիսի միատ պրոջեկտ է։ Նախորդև դուք ինքներ լրջորեն և բծախնդրությամբ եք մոտեցել, այսինքն այս նախագծին կարելի ասել։ Նախագծի ստեղծագործական խմբի մասին խոսենք, գիտեմ, որ ձեր կողքին կանգնած են լուրջ պրոֆեսիոնալներ։ Այո, այո, ուրեմն sound engineer Սերգեյ Մելքոնյանը, որ միշտ մեր ալբոմներ ինքնա պրոդյուսարել, ու դայրեկտորը Հովիկ Հովանեսյանը, նաև շատ շնորհակալ ենք այս եկեղեցում, այս վանքում աշխատող Հովիվը, Տերվիգենը, որ ինչպես կարող էր մեզ օգնեց, որ այս վիդեոն կայանա ու կարողանանք ամենալավ ձևով նկարահանել այդ եկեղեցին։ Շատ հետաքրքիր էր, որովհետև այս եկեղեցին ունի աշխարհի ամենահին և ամենամեծ որմնանկարները, 800 տարի առաջ է նկարվել այդ պատերի նկարները ու գործածել են որթան կարմիր, իսկական ոսկյուց ձեռբերած դեղին գույն ու օքսիդեղած բղինձ։ Ու այս եկեղեցին որևէ այլ երկրում եթե լիներ, կլիներ համաշխարհային մի հատ treasure, ու հույս ունեմ, որ գոնե այս կլիպի միջոցով աշխարհի հայերը տեսնեն այս վանքը ու այցելեն, երբ գնում են Հայաստան որպես տուրիստ։ Իսկ կոնկրետ որտեղ է գտնվում։ Դա Ախտալա վանքը, հենց Ախտալա քաղաքի մոտ է, որը գտնվում է Հայաստանի և Հայաստանի և Վրաստանի սահմանի մոտ, Հայաստանի հողի վրա։ Կարծում եմ մենք հայրենիքում շատ գանձեր ունենք, որոնց արժեքը ցավոք դեռ չգիտենք։ Յուրաքանչյուր այցելության ժամանակ դու շտապում ես անմիջապես վերադառնալ հայրենիք տարբեր պատճառներով, ինչպես նաև ստեղծագործական տարբեր նախագծեր և ծրագրեր կան, իսկ ձեզ մոտ դրանք շատ են, մի քանիսի մասին, եթե գաղտնիք չէ։ Ուրեմն մի հատ երգ ենք ձայնագրել Antimatter խմբի հետ, անգլիական խումբ է, որ վերադառնանք, դա թողարկվելու է որպես սինգլ և ունի տեսահոլովակ։ Նրանից հետո արդեն սկսելու ենք աշխատել մեր երրորդ ձայնասկավառակի երկերի վրա, ունենք արդեն երկեր, ուղղակի պետք է ձայնագրվի, որպեսի հետո դա թողարկվի առաջին անգամ ամերիկյան շուկայում։ Բարի, շատ պատահաբար ինձ այսօր հանդիպեցին ձեր երկրպագուներից երկուսը և ցանկանում էին իմանալ, թե երբ դուք համերգով հանդես կգաք Միացյալ Նահանգներում, և ես խոստացա այդ հարցը տալ եթերում, որովհետև վստահ եմ երկրպագուների մյուս մասը այսօր հեռուստաէկրանների առջև նստած լսում են այս հարցազրույցը։ Այդ համերգը երկար սպասված երբ կլինի, գոնե ինչ-որ մոտավորապես, ոչ թե կոնկրետ, այլ մոտավորապես։ Մենք շատ հույս ունենք երրորդ ձայնասկավառակը թողարկումից հետո, Saint Mangus Records-ը մեզ համար արդեն խոստացել է, որ համերգները այստեղ կկազմակերպի։ Շատ ենք Facebook-ում մեսեջներ ստանում, իմեյլներ ստանում, որ ինչու մենակ Եվրոպա, Հայաստան, ինչու Ամերիկա չէ գալի, ու հաստատ համերգներ կլինի այստեղ։ Վստահ եմ, որ 5000 երևի թե… Այո, Facebook-ում 5000, այո, բան ունենք, երկրպագուներ ունեք Facebook-յան։ Իսկ ինչ է նշանակում քեզ համար սիրված ու ճանաչված լինելը։ Ես ուզում եմ իմ արվեստը, իմ խմբի արվեստը ճանաչված լինի, իմ խմբի անունը փայլի։ Ես որպես մարդ հաճելի է, որ ճանաչում եմ, բայց այդ ուղղությամբ չեմ ինձ չարչարում որոշ մարդկանց մասին։ Համենայն դեպս դա չէ, որ քեզ լիցք է տալիս ստեղծագործելու։ Ուզում եմ երկերը ապրեն, այնպես չլինի, որ երկերը ասենք մոռացվեն, ես մոռացվեմ, խնդիր չի, երկերը ապրեն, շատ կարևոր է դա ինձ համար։ Դու կարողանում ես ապրեցնել այդ ստեղծագործությունները դու և մյուս տղաները իհարկե միասին, որովհետև դա կարծում եմ կոնկրետ ձեր դեպքում մեկ մի ծաղկով գարուն չի գա, դուք ընտանիք եք, այո։ Ես պարզապես ուզում եմ նորանոր հաջողություններ մաղթել, գիտեմ, որ մեզ մոտ արդեն ավանդույթ է այս հանդիպումները եթերում և համոզված եմ, որ շատ շուտով մենք կրկին կհանդիպենք եթերում և ասելիք կունենանք, այո, որովհետև դեռ շատ կիսատ նախագծեր կան, որոնց մասին բնականաբար խոսել այս պահին ավելորդ է, բայց խոստանում ենք հեռուստադիտողներին, այո, ձեր երկրպագուներին, The Beauty Fire Project-ի երկրպագուներին, որ կհանդիպենք ամիսներ հետո և կուրախացնենք, կհիացնենք և կզարմացնենք։ Այո, ու ես ուսում էի
նախքան ավարտը շնորհակալություն հայտնել, որտեվ ես գիտեմ քո schedule-ը ինչքան զբաղված է, բայց in beautified project-ի համար միշտ ժամանակ հատկացնում ես ու մենք դա շատ-շատ ենք գնահատում։ Արմեն Արլենն էլ Հայաստանից որ տեսնեն այս ինտերվյուին շատ են ուրախանում։ Շատ շնորհակալ եմ, ինձ համար գերագույն հաճույք է, գերագույն հաճույք է։ Դե ինչ, ուրեմն կհանդիպենք ամիսներ հետո, լավ։ Ես հույս ունեմ, որ Միացյալ Նահանգներում կրկին, լավ։ Ես կխնդրեմ տղաներին նորից մի հատված Կիլիկիա տեսահոլովակից, որովհետև Կիլիկիան նոր տեսահոլովակ է, ես կարծում եմ դեռ շատերին անծանոթ։ Լավ, հա։ Մենք հրաժեշտ տանք հեռուստադիտողներին, բայց խոստանանք, որ նոր տեսահոլովակով կհանդիպենք արդեն ամիսներ հետո։ Անշուշտ, շնորհակալ։ Շնորհակալություն։ Բացվի դռներ հուսով և մեր երկրեն փախտածը մեր չգնահ երկիր մեր ալենյո երբ փայլը յուր քաղցրի կորեր երբ որ ծիծաղնիր բույն դառնա երբ Zaren hakni intere tsankam tesnel zimkirikya ashkhar orit yeturare tsankam tesnel zimkirikya ashkhar orit yeturare Are